Ձեզ հարգանքներս, պարոն Քոչարյան։ Ուրեմն 18 թվին, տեսեք, դուք ձեր խոսքի մեջն էլ միշտ անցյալի վրա հղումներ կենեք, մի փոքր երթանք վաղ անցյալ, նոր կանք էլի, ապագայից խոսանք։ 18 թվից սկսած մենք լիակատար սատարել ենք ձեզ, հիմնվելով ձեր անցյալի, ձեր ուղու վրա, լիակատար։ Այդպես մի հատ միջոցառում, այս թուրքահպատակի դեմ ինչ որ իրագործվել է, մենք անմասն չենք մնացել։ Միշտ մասնակցել ենք ամեն ինչին։ Դե դրա պատասխանը ինչ կստացվի, մենք դիք սա կտանենք։ Բայց այստեղ լոկալ հարցեր կա, որ դրա պատասխանները չի տրվի։ Ու դա մեզ շատ կմտահոգի։ Թե մենք 21 թվին լիակատար կմտածի, որ անխտիր, բայց այդ հարցերը, որ պատասխանները չկա, ես մտահոգվելու լիքը տեղ ունեմ։ Եթե կսեմ ես, ուրեմն մենք։ Տեսեք, լոկալ հարցերից։ Դուք հիմա ստեղ ենք, ժողովրդից քվե կխնդրենք Հայաստանի ապագայի հարցում։ Նույն ժողովուրդը լոկալ ստեղ տեղում, ես է Գյումրիից եմ, մեր աջակցությամբ, մեր սատարմամբ, մեր օգնությամբ քվեն տվել է Ախուրյան համայնքում, քվեն։ Ձեր ասած ապտակը Ախուրյան համայնքում ընդդիմությունը ՔՊ-ին տվել է։ Ու այդ իշխանությունը եղել է մերը, ընդդիմության էի նկատի ունեմ։ Ու մինչև հիմա իմ համար պարզ չէ, թե որպես ինչ այդ իշխանությունը տվեցվավ ՔՊ-ին, հանձնվավ, վաճառվեց, դաժե ես կսեմ։ Ինչի տվեցին ՔՊ-ին, ու ամենավտանգավորն ու սարսափելին ո՞րն է այստեղ, պարոն Քոչարյան, որ այդ նույն օրինակի համար ամբողջ վարչական ռեսուրսը, վարչական ղեկավարներից սկսած այսօրվա օրով նույն ստեղանշանակած վարչական ղեկավարները, բուկլետները ձեռը Նիկոլի արև կերտվին։ Ահա, չէ, մի դու վարչի վարչական ղեկավարն ես։ Ապրիս։ Դա վես էր օրել է։ Հիմի այդ հարցի պատասխանը ո՞րն է։ Դա մեկ, պարոն Քոչարյան, դա մեկ։ Որ մենք ՔՊ-ին ուժեղացրել ենք ստեղ, այդ հարցով իշխանությունը տալով ուժեղացրել են։ Մյուսը, տեսեք, միասինն է, չէ՞, ձեր կարմիր տառերով է գրած է։ Այդ միասինը ուրտեղ կսկսվի ու ուրտեղ կավարտվի, որովհետև շատ տեղեր կուկակ հասնի, որ այդ միասինը գնայինք ամբողջական հարթության մեջ, կուկակ հասնի կոնկրետ պահ, միասինը չկա։ Օրինակի համար ասեմ, ես չեմ ուզենա, որ այս 5 տարվա ընթացքում ինչ կատարվավ, որ բանը ձեր ցուցակով մարդիկ գան, եղնին Գեղամ Նազարյան, 5 տարի հետո հասնի, դառնա Նազար Գեղամյան, որ թռնին նստին Նիկոլի գիրկը։ Ես չեմ ուզենա, որ բանը դուք նստեցրել եք մարդկանց բեմին, որոնցից շատ շատերը, օրինակ Սյունիքի համայնքապետերը, որոնցից մեկ-երկու հոգին են կայուն մնացել, որ բանը ծագը փնջով Նիկոլի կնկան դիմավորեն, որ Նիկոլին երթան երկու ձեռով չես տան։ Հիմի իմ համար հարց է ու ժողովրդի համար էլ, դա ո՞նց է հնարավոր էլի։ Հիմի, ասենք, մարդիկ ընկան գաղութները կամ գործեր հարուցվավ, դուք իրանց թիկունք չկանգնաք, որ իրանք է ստիպված ճարահատյալ ճնշման տակ անցան Նիկոլի կողմը, թե ի սկզբանե իրանք պես սովորություն ունին, թև ունին, թռնելու հետ էլ լավ են։ Դա է։ Մեկ է վերջի հարցը ապագայի հետ կապված։ Հունիսի 8-ին ինչ պիտի անենք։ Հասկացա։ Նայեք, դուք կարող եք բերել որևէ մեկ օրինակ, օրինակ ես ինչ որ բանից հետ եմ քաշվել։ Վախի պատճառով կամ ինչ որ տատանվելու պատճառով։ Չեմ կարծում, որ կարող եք նման օրինակ արել։ Ես այդ ժողովրդական լեզու եմ, որ ասում է задний ход չունեմ, այդ մի քիչ այդ տեսակի մեջ եմ։ Ինչ ասում եք, ճշմարտություն իհարկե կա։ Բոլորը չեն, որ ունեն նույն ամրությունը։ Բոլորը չի, որ կարող են, այսպես ասենք, պայքարել մինչև վերջ։ Մարդիկ կան, որ կոտրվում են, մարդիկ կան, որ չեն դիմանում ճնշումների, եւ դուք օրինակները բերեցիք։ Բայց այսպիսի ճնշումների տակ 29 հոգանոց ֆրակցիայում մենք ունեցանք միայն մեկ կորուստ։ Ցավալի կորուստ էր, բայց մեկ կորուստ։ Դուք անունը տվեցիք՝ Գեղամ Նազարյանը։ Նազար Գեղամ։ Ունեցանք մեկ կորուստ։ Իրականում նման կորուստներ եղան եւ մյուս ընդդիմադիր ֆրակցիայից մեկ կորուստ, եւ իշխանական ֆրակցիայից երկու, այսպես ասենք, բան։ Լինում են այդպիսի բաներ, եւ մենք պետք է ասենք, որ սա, այսպես ասենք, կողմնակի բան էր, էլի, այդ, ասում են, побочный էֆեկտ են ասում ռուսերեն, էլի, այդ կողմնակի ինչ որ կորուստի հարց է, եւ դրանից չպետք է հիասթափվենք։ Չպետք է հիասթափվենք։ Ինչ ասում եք, ընդունում եմ, երևի այդ մեղքը նաև իմ վրա է, որ այդ ցուցակը կազմելուց մենք այն ժամանակ գոնե մեկ մարդու մեջ խաբվել ենք, կամ իրականում մեկ չի, երկու, երեքն են, որոնք հետագայում, այսպես ասենք, մանդատը չվերցնելով, այնուամենայնիվ, սենց այդ ամրությունը չցուցաբերեցին։ Հիմնականում պատճառները ասեմ, մեկը երևի ինչ որ բանով խրախուսել են, փորձել են ինչ որ, ասենց պրյանիկի այդ տարբերակով հետը շարժվել, մյուսների վրա քրեական գործեր են կախել, քրեական գործերը հասցրել են մինչև սենց վճռաբեկ դատարան եւ առկախած պահում են մարդու վրա ճնշում գործադրելու համար։ Սա է, չպետք է սրանից հուսահատվենք։ Սա կա ամեն տեղ, սա լինելու է, բայց սա մեզ ավելի պետք է ամրացնի, այլ ոչ թե թուլացնի։ Հունիսի 8-ին ինչ ենք անելու։ Տոնելու ենք հաղթանակը։ Տոնելու ենք հաղթանակը եւ նայեք, առաջ գնալուց, պայքարի մեջ մտնելուց շատ են, չէ, խոսում պլան B-ն որն է, պլան C-ն որն է եւ այլ եւ այլ, իմ մոտեցումը հետեւյալն է։ Առաջ գնալուց հետ մի նայիր։ Այդ խարամատը վերցնելուց արագություն պիտի հավաքես, թափ պիտի հավաքես, հետ չնայես։ Ուղղակի առաջ։ Հենց կամանձիրը սկսեց անընդհատ գլուխը հետ նայել, հետ նայել, ամբողջ այդ, եթե վաշտ է կամ գումարտակ է, ամբողջ գումարտակ սկսելու է հետ նայել։ Հենց սկսեցին հետ նայել, այն վճռական փուլի ժամանակ պարտվելու ես։ Գազ տուր։ Այո։ Խնդրեմ։ Նայեք, տեղական հարցերը, ինչքան գիտեմ ձեր հարցերը, առաջի հերթին ընդհանրապես այս ռեգիոնում աշխատատեղերն են, սա առաջինը։ Համոզված եմ, որ լուրջ հարցեր ունեք կապված արտագնա աշխատանքների հետ, եւ այն, ինչ անում է հիմա այս իշխանությունը, Ռուսաստանի հետ հարաբերությունների վատթարացումը ծանրագույն հետևանքների կբերի։ Համոզված եմ, որ կան որոշակի այս դեպորտի հետ կապված Ռուսաստանում մարդիկ, որոնք ուղղակի իրենց ընտանիքը պահում են արտագնա աշխատանքների ժամանակ, լրջագույն պրոբլեմներ են ունենալու։ Համոզված եմ, դուք նաև ունեք երևի նույն հարցերը, որոնք բոլոր տարածքները Հայաստանում ունեն։ Տարբեր տեղերում փակում են պասպորտ սեղաններ, փակում են տարբեր ծառայություններ, փորձում են խոշորացնել, երկու դպրոց են կառուցում վեցը փակելու համար, բազմաթիվ նման եւ ամենտեղ, որովհետեւ հիմա սա ամենտեղ են։ Ես չեմ հասկանում, թե ինչի համար են դա անում։ Բացատրությունը մեկն է։ Մենք հասկանում ենք, որ եթե գյուղի դպրոցը փակում ես, մեծ վտանգ է գյուղի ապագայի համար։ Փաստորեն ոնց որ գյուղը փակես։ Սա վերանայվելու է անկասկած։ Անկասկած։ Սա մի քաղաքականություն է, որը հաստատ ժողովրդի շահերից չի բխում։ Եւ նման կարգի ես տեսնում եմ, որ իրենք տարածքային մի քաղաքականություն են տարել, որը հետեւյալն էր. ամբողջը կենտրոնանալ Երևանի վրա, տարածքների վրա ուշադրություն ընդհանրապես չկա։ Մենք տեղեր ենք գնում, ամենից շատ ինչ էին անում, ինչ որ գյուղի մեջտեղ բան են անում, այս մայթ են սարքում, գյուղացու կյանքը չի լավանում, բայց գյուղացի մայթ է ստանում գյուղի մեջտեղ։ Կյանքը վատանում է, որովհետեւ գյուղատնտեսությունը անկում է ապրում, գյուղացու հարցերը չեն լուծում, բայց մի մայթ սարքելով ոնց որ սաղին խաբում են։ Ուղղակի ինձ համար դա զարմանալի է։ Մենք չպետք է խաբվենք, մենք պետք է նայենք այդ ֆունդամենտալ հարցերի վրա։ Իսկ ֆունդամենտալը հետեւյալն է. եթե տարածքները չզարգանան, երկիրը թուլանալու է։ Մենք չենք կարող դառնալ քաղաք երկիր։ Չենք կարող դառնալ Երևանը ու Հայաստանը չպետք է նույնացվի։ Սա նշանակում է ամեն ինչ պետք է անենք, որ մարդիկ այստեղ հնարավորություն ունենան աշխատանքի, հնարավորություն ունենան ընտանիքները պահելու։ Սա, եթե ինչ որ բան կա, որ ուղղակի մոռացել եմ կամ չգիտեմ ձեր տարածքի վերաբերյալ, շատ հավանական է դուք պետք է հուշեք։ Դրա համար հիմա այս հարց ու պատասխանի մոդելին ենք անցել։ Բայց մի բան կա շատ կարևորը, մինչև հիմի հենց Նիկոլը հենց նրա վրա էլ աշխատում է։ Դա այն բանն է, որ ամեն մարդ անհատականապես պատասխան տալու պատասխանատվության զգացումը չկա։ Ես ինչու՞ արեմ ձեզի բերել այդ օրինակը, որ մեկը ինչ որ բան երել է, սխալ երել է, պիտի բերվի ռելսի վրա դրվի այդ մարդու։ Որ ամեն մեկը պատասխանատու եղնի իր երածի չերածի համար։ Դուք էլ առաջնորդ որպես, որ ես հարգելով ձեզի, ձեր անձով է կապված մեր այս Հայաստան դաշինքին մեր սատարումը, ձեր անձով, իմինավոր ձեր անձով։ Ասենք, չկանչեք այդ Ախուրյան համայնքի ղեկավարին, որ իրանց է զարանը զգուշացվել է։ Ես իմ դարդս պաշտոնը չէ։ Իմ դարդս նիգե որ ԿՊ-ն, իմ դիկ ուժեղցավ ԿՊ-ն ստեղ։ Էս Ախուրյան համայնքում մեր մարզն է ունի 6 համայնք։ 6-ից մեկն էր, մեր էդ էլ տվեցվավ։ Այդ դիգե չկանչեիք, սեկտո գետին է մտնիկ։ Էս մարդկանց չի գցեք։ Հիմա նայեք ինչ կոլապսի առաջ են կանը։ 6500 մարդ ձեն է տվել ընդդիմությանը, 6100 մարդ ձեն է տվել իշխանությանը։ Հիմա այդ քիչը 6100 հոգի ձեն տարածը իշխում է 6500-ին։ Գիտեմ այդ պատմությունը, 32 մարդ համայնք հրաժարվեց։ արդեն իրանցն է։ Գիտեմ այդ պատմությունը, գիտեմ, ցավալի պատմություն է, բայց ամսի 8-ին այդ մարդկանցից հարցնելու հնարավորություն, այո, ունենալու ենք։ Եվ պետք է գնահատվի իսկապես մարդու ամրությունը, մարդու հետևողականությունը։ Լավ։ Կոնկրետ ինձ, ես երբեք իմ կյանքում թույլ չեմ տվել որևէ քայլ, որի համար ես կամաչեմ պատմել իմ զավակներին, որի մասին կամաչեմ պատմել իմ թոռնիկներին։ Չեմ արել մեկ քայլ։ Լավ։ Ամսի 8-ին հարցնենք։ Ընկեր, ընդեղ էր, ընդեղ էր։ Մի հատ Ընդհանրապես դա իմ բանաձևն է եղել կյանքում։ Մի բան, մի արա, մի բան, որի համար դու սենց ամոթի զգացում ունենաս, որի համար դու ռիսկ չես անի պատմել սենց քո երեխաներին, էլի, սա։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Հովհաննես Նահապետյան, նախ ներկայանամ, Շիրակի մարզի Հացիկ համայնքից։ Նախ առաջինը, կուզեի նշել, որ չեմ ուզում անձնական դաշտ տեղափոխել, Լինսի հիմնադրամի շահառուներից եմ։